Շնորհակ եմ։ Նախորդ ելույթի վերջին մասին խորհուրդ կտամ, խորհուրդ տաք ինքներդ ձեզ։ Կարծում եմ խորհուրդի շատ կարիք ունեք։ Շաբաթօրը Գեղարքունիքում էինք Ադրբեջանի վերջին ագրեսիայի հետևանքներին ծանոթանալու։ Եղանք Արեգունի փոքր Մասրիկ Նորաբաք Սոտք գյուղերում Վարդենիս քաղաքում։ Ինչ տեսանք, տեսանք։ Ես խոսելու եմ մեկ կոնկրետ ընտանիքի մասին, Հայաստանի Հանրապետության կոնկրետ քաղաքացիների մասին։ Սա այն դեպքն է, որ եթե կոնկրետ մարդու հարցերով պետությունը չի զբաղվում, սուտ և ներեցեք ապուշություն է մեծ-մեծ բաներից խոսելը։ Վահան Մեխակի Հակոբյան, պայմանագրային զինծառայող, ծնված 1903 թվականին, զոհվել է սեպտեմբերի 13-ին Կապուտան գյուղի վերևի դիրքերում։ Տանը մայրն էր, Տիկին Վարսիկը, տարիքից շատ ավելի մեծ երևացող, ամբողջ կյանքն աշխատած գյուղացի կին, ողբերգությունը դեմքին ու խոսքում։ Տանը հարսն էր, Նաիրան և նրա 4 երեխաները, 7 տարեկան Վարսիկը, 6 տարեկան Նարեն, 4 տարեկան Էլենը և 1.5 տարեկան Գոռը։ Փնտրեք և նրանց նկարները կգտնեք մեր գործընկեր Քրիստինե Վարդանյանի ֆեյսբուքյան էջում։ Կարծում եմ ընտանիքի վիճակը պարզ է։ Հիմա խնդիրը. Վահանը և Նաիրան ամուսնացել են 14 թվականի օգոստոսի 18-ին, սակայն ցավոք ամուսնությունը չեն գրանցել։ Արդեն մոտ 3 ամիս չեն կարողանում բյուրոկրատական քաշքշուկը հաղթահարել ու ստանալ զոհված զինծառայողի ընտանիքի համար օրենքով նախատեսված հատուցումը։ Վարչապետ, պաշտպանության նախարար, տարածքային կառավարման նախարար, մարզպետ, անջատվեք տոնածառի երկաթացիլի լույսերից, պոկեք ձեր միտեղը փափուկաթոռներից, գնացեք Արեգունի, այդ տուն, խոնարհվեք Տիկին Վարսիկին, Նաիրայի և 4 երեխաների առաջ և արագ լուծեք այս հարցը։ Կարճ ժամանակ ունեք, եթե չարեցիք, ավելի լավ է գետինը մտնեք։ Շնորհակալ եմ։